Մասսի տեսարանով օրը սկսելու համար պետք է վճարել 500 000 դրամ եւ հիանալ այս տեսարանով։ Ունենք 4 սենյականոց բնակարան նորակառույց շենքում։ Ընդհանուր մակերեսը 120 քառակուսի է, խոհանոցի հատվածն է, որտեղ առկա ամբողջ տեխնիկան, նաեւ ունենք սպասք լվանալու սարք։ Հյուրասենյակն է շատ ընդարձակ, նուրբ գույներ են օգտագործված վերանորոգման մեջ, ունենք նաեւ նախատեսված ճաշելու համար զոնա։ Նախասրահի հատվածում նույնպես ունենք տեղադրված բազմոց, գեղեցիկ պահարան ունենք այստեղ։ Սա մեր առաջին սանհանգույցն է, հյուրերի համար նախատեսված։ Ունենք թվով 2 սանհանգույց եւ 3 ննջասենյակ։ Սա երկրորդ սանհանգույցը։ Եվ իհարկե տեսնենք ննջասենյակները, սա մեր համար 1 ննջասենյակն է, մոխրագույն գույների մեջ վերանորոգված։ Այստեղից նույնպես շատ գեղեցիկ տեսարան է բացվում Արարատ լեռի եւ Երևան պարկի։ Այս բնությունը նաև ամռանը շատ գեղեցիկ կլինի։ Մաքուր օդը կապահովի ձեր տանը։ Սա մեր երկրորդ ննջասենյակն է։ Արդեն կաթնագույն գույների մեջ է վերանորոգվում, կահավորումը կատարված։ Ունենք երկտեղանի մահճակալներ։ Տեսարան, որին միշտ նայել է պետք։ Հիացեք այս Արարատի տեսարանով եւ առաջանանք տեսնենք երրորդ ննջասենյակը։ Նշեմ, որ նաև ունենք բնակարանում օդորակի։ Սա էլ մեր երրորդ ննջասենյակը, նույնպես ունենք մեկ տեղանի երկու մահճակալներ, ներկառուցված պահարան եւ իհարկե գեղեցիկ տեսարան։